վերաբերյալ թեման եւ որոշակի բացահայտումներ լինելուց հետո գործը կարծես թե տեղի չի շարժվում եւ կա նաեւ հա թե կարծիք տեսակետ որ դա պայմանավորված է այն անգամանքով որ այդ չարաշահումներով անցնում են իշխանության ներկայացուցիչները դրա համար իրավապահ մարմինները որևիցե քայլ չեն ձեռնարկում Որևէ բան չեմ կարող ասել, դա հարցի հասցեատերը ես չեմ, կարծում եմ քննությունը գնում է, թե ինչ ինտենսիվությամբ եւ ինչ արագությամբ դա արդեն ինձ չի վերաբերվում հարցը, խնդրեմ պատկան մարմիններից։ Արդեն Թրոյանը ասել էր, որ իրեն օրինակ միջնորդել են, որ իրավապահ համակարգից կոնկրետ դատախազությունից եւ այդ ժամանակ հատուկ քննչական ծառայություններ մարտիկ, որոնց համար հա ինչ որ հիվանդասենյակներ տրամադրվեն, վերացուցիչ պայմաններ ստեղծվեն, ձեզ նման միջնորդություններով երբևիցե դիմել են պաշտոնյաները։ Չէ, չեմ հիշում նման դեպք։ Կին Ավանեսյան, Կին Ավանեսյան վերջերս բարեկան ծառայության աշխատակիցներից մեկը մահացել էր ալերգիայի այս կապված, դա ինչ պահեց որ կարող է մարդուն ավան դարձնել, որովհետև դրանից առաջ նաև իր տատիկը մահացել, քանի որ հանրային հնչեղություն ունեց ալերգիա։ Կներեք, ոչ գիտեք, այո, կարող է նման դեպք պատահել, երբ որ ալերգիկ, ուրեմն որոշակի ինչ-որ բանի նկատմամբ ալերգիայի պատճառով առաջանում է նման ուրեմն սուր վիճակ, եւ եթե այդ պահին չցուցաբերվի համապատասխան բժշկական օգնություն, ապա այո, մահվան երբեք կարող է ունենալ։ Ինձ մեն նաեւ անգամ նեղուի դրածից կարող են ունենալ շոկ, որի Այս ընթացքում վերջին մեկ շաբաթվա ընթացքում 13 դեպք ենք գրանցել, ճիշտ եք ասում, տարբեր ժամանակներում այսպես բռնկումները դեռ շարունակվում են, ճիշտ է, փոքր ծավալներով, պատվաստման աշխատանքները բավական մեծ թափով ընթանում են, մենք հիմա բուժ աշխատողների շրջանում ենք իրականացնում լայնածավալ պատվաստումներ, որովհետև առաջին այսպես թիրախը նրանք են հանդիսանում և ցավոք սրտի նաև փոխանցողը երբ գալիս է ինչ-որ պացիենտ արկելուկով, կարծում ենք, որ այս պատվաստումների արդյունքը պետք է 1-2 ամսվա ընթացքում արել, իհարկե դեռ բերովի դեպքերը շարունակվում են։ Տարածաշրջանի իրավիճակը բավական լարվածն է, կան երկրներ, որտեղ որ բռնկումները շատ ավելի մեծ ծավալով են հասնում, ինչը ցույց է տալիս, որ մենք չենք կարող հասկանալ նաև Հայաստանում անընդհատ բերովի դեպքեր։ Նրանց բոլորին ըստ անհրաժեշտության դրամատրում է բուժ օգնությունը, քանի որ պացիենտները շատ տարբեր խնդիրներով են եկել Հայաստան, թե քաղցկեղ, թե սրտանոթային հիվանդություններ, տարբեր հիվանդանոցներում ըստ մասնագիտական ուղղվածությամբ նրանց դրամատրում է ամբողջական բուժ օգնությունը։ Իսկ ծանոթություն ստացա՞ք դիկին նախարար։ Ինչի վերաբերյալ ծանոթություն։ Հարցականության գնաք։ Չէ, դեռ չեմ ստացել, հենց ստանամ անպայման այդ մասին առայնորեն կասեմ։ Դիկին Ավանեսյան, ձեզ էլ կհրավիրեմ ինձ հետ։ Անպայման ես եկա։ Հիմա կլսեմ։ Տեսեք, մենք ունենք երկու ծրագրերի շրջանակներում, ընդհանուր բոլոր ծրագրերի մեջ միայն երկու ծրագրերի շրջանակներում ունենք թերթագրումներ, որոնք որ մեկ ամսից ավել են շարունակները, մենք հիմա ամեն ինչ անում ենք, որպեսզի առաջիկայում պահպանենք այդ կողմնորոշիչ մեկ ամսյա հերթագրման ցուցանիշը։ Առաջիկայում էլ այսօր ես մի շարք հրամաններ եմ արդեն ստորագրել և բժշկական կենտրոնները հավելումներ կունենան չափաբաժինների, ինչը կօգնի, որ այդ հերթագրումների ցուցանիշը մեկ ամսից ավել չէ։ Չկա, կա հերթագրումներ, ինչը ես մշտապես նշնեմ, որ նորմալ է, այո, պլանային հետազոտությունները և պլանային միջամտությունները մշտապես պետք է խստորեն հերթագրման սկզբունքով իրականացվեն, և գիտեք, այս մեր փոփոխությունների արդյունքում էլ ավելի հերթագրման համակարգը կարծես արդեն սկսել է գործել, և այն հիվանդանոցները, ովքեր ունեն հերթագրումներ, կստանան հավելյալ միջոցներ, որպեսզի հերթագրումը առաջ գա, այսինքն եթե քաղաքացին հիպոթետիկ սեպտեմբերին ունի գրանցում, առաջիկա նրա գրանցումը կգա առաջ և շատ ավելի արագ կսպասարկի։ Մերի Ես նախորդ արդեն իսկ ասում, որ ես շրջանակը
կարծիքների ամփոփման փուլում ենք, կարծիքները կամփոփենք, կլրամշակենք նախագիծը եւ արդեն կգա կառավարության լիստի զեկուցվելու։ Ես ձեզ ասել եմ, որ հաշվարկման աշխատանքները մենք 4 մասնակիտական թիմ ունենք, ովքեր որ հիմա աշխատում են այդ ակտուարական հաշվարկների վրա, հաշվարկի վրա, եւ կարծում եմ 1-2 ամսա ընթացքում նաեւ նրանք կգան աշխատանքները կամփոփեն, եւ երբ որ նախագիծը գա արդեն ազգային ժողով գնալու էտապին, արդեն կլինի հստակ այն չափը, որը որ լինելու աշխատանքը։ Այո, շնորհակալություն։